imate vhod. E, ti to mam lebe. Մինա գիտխատ, ռոմ իս տեկնիկուրի սաշոլիվ է միրոմենց սիկո շարշան, թեք սմետի երթեուլի սամանքնդու ագրեկատի դա որի սակրակտորվ ագրեկատի ացմակ դեպա, դա ախոբիտ ատշի որուպրումետի տեկնիկակ գողոլիվա, Սախնձիվ պրոգրամը կատպուլի եմ ծլիանը սակարտովոս տերտորիազը հոնիզիպեմ պիշաստարելատ։ Ասև է պրեպարատիս ռավոդինումած կատպուլի արիս էրդ միլիոն գեկտրամդ է պարտովեպիս տամուշավովիսատվիս Հոմելից խորձել դեպա ավտոմականիպս տամոնտաժեղուլի, պիկավեպս տամոնտաժեղուլի ագրեկատեպիտ, դրոյս ծերեմոնակոշի դիտի պարտովեպի մուշավ դեպա, այս ուպերեպսուբ այս ամախալ տեխնիկանց։